Այսօր տեղի են ունեցել ամեն տարի գարնանը հեռուստասերիալի մի շարք հետաքրքիր սերիաների նկարահանումները, որոնք առաջիկայում եթերում կլինեն։ Դերասանները նշել են, որ սպասվող սերիաները կլինեն շատ հետաքրքիր եւ անակնկալներով լի։ Նկարահանումներից պարզ է դառնում, որ Մհերը կծանոթացնի Էմիլիին իր տան անդամների հետ։ Իսկ Կադրից Դուրս տեսանյութերում Էմիլիին մարմնավորող դերասանուհի Մագա Հարությունյանը նշել է, որ դեռ առաջիկայում իր կերպարը շատ կսիրվի, քանի որ նա դուրս է գալու Անիկ Գիտեմ, ինչպես նշել էինք նախորդ տեսանյութում, Մերի Հակոբյանը Լյուսիի դերակատարը հրապարակել էր Կադրից Դուրս տեսանյութ, որտեղ վնասված դեմքով էր։ Հեռուստադիտողների շատերին հետաքրքրում է, արդյոք կկարգավորվեն քույրերի, Լյուսիի եւ Մարիի հարաբերությունները։ Նրանք վերջապես կհաշտվեն, թե ոչ։ Տեսանյութերից բարձ է դառնում, որ նրանք համատեղ մի շարք նկարահանումներ են ունեցել։ Գրեք մեկնաբանություններում, թե ինչպես կցանկանաք զարգանան հետագա սերիաները։ Նաեւ բաժանորդագրվեք մեզ նոր տեսանյութերը բաց չթող նելու համար։ Զբաղված մեր դերասանները նկարահանման հարաբերակում։ Խաղա բարբզի։ Մագնետ ցարա, որ այդ բաները դից չեն գնես, մի քիչ էս կան կան։ Տարերի տակ չեն գնես։ Խնդրեմ։ Փայ հայկ։ Հայկ ինչ եղավ, հայկ։ Լավ, Մերի չէ, Լյուսի։ Էտո վա մեր տուն եկել։ Հա, մամա։ Օհա։ Ո՞վ։ Հա։ Չգիտեմ, մհեր մի հատ աղջկա հետ ա եկել։ Դու տեսել ես իրան։ Չէ։ Ինձքի մի հատ չբարևեց։ Լուրջ ես ասում։ Հլարիստը։ Հլարի։ Դու քլը բարևել չեք տեսել։ Չէ, հախից։ Հախիցս գալու ա, հա, ոնց որ։ Դու էլ եք իմանաս Էմիլինովա։ Վերջում պետք է հարամեի, չէ՞ Ագնես։ Հա, անպայման։ Սպասեք, սպասեք, շատ հետաքրքիր զարգացումներ են սպասվում մեր սերիաները լեցուն են լինելու տենց ինտրիգային գժական տեսարաններով։ Մենակ կոպաճարը սիրեն ինձ սիրը։ Մենակ կոպաճարը։ Դե տեսեք, տեսեք։ Մի ռոպե, մի ռոպե։ Մենք սիրում ենք երիկ, չի՞։ Հաջ մի երկու բառ մեր հետևորդներին։ Լալա է։ Հա, ինքը Լալա։ Խիչո ջան, լավ ենք նկարվում։ Չէ՞։ Չէ, նոր ա եկել, տեղյակ չի ինքը։ Ես չգիտեմ։ Հա։ Ես ինքնո ես չի։ Հասկացա։ Բացարիք կադրեր եմ ձեզ ցույց տալիս ամեն տարի գարնանը հեռուստասերիալից։ Մամա։ Ինչպես եք։ Անզուգական։ Դու ինչպես ես։ Անզուգական։ Հրաշալի, հրաշալի։ Մեր օպերատորն էլ սոնը ու էսպես։ Բնության գրք։ Էկա։ Լավ, դեր, բաժան։